Դեռ 2 տարի առաջ 2023-ին մշակույթների երկխոսություն կազմակերպությունը, որն իր թիկունքում տասնյակ մեծամասշտաբ միջազգային նախագծերի փորձառություն ունի, Հայաստանի կառավարության գնահատմանը ներկայացրեց Սյունիքի մարզի Մեղրի համայնքի Շվանիձոր բնակավայրում ժամանակակից արվեստի կենտրոն հիմնելու իր նախագիծը։ Ծրագիրը նախատեսում է Շվանիձորն իր բոլոր ենթակառուցվածքներով վերակազմավորել եւ վերածել արդի արվեստի մի կենտրոնի, որը նաեւ մշակույթի միջոցով կամրապնդի Սյունիքի դարպասները, եւ նույն տարում հսկայածավալ այս ծրագիրն արժանացավ կառավարության հավանությանը։ Այդ պահից ի վեր հետամուտ եղանք բազմակի հանդիպումների համայնքապետարանի հետ, Մեղրի քաղաքի, նաև համայնքի ղեկավարի հետ, որոնք մեծ խանդավառությամբ ընդունեցին այդ առաջարկը եւ նախագիծը, միևնույն ժամանակ կառավարության կողմից հանձնարարական էր իջեցվել եւ տարածքային կառավարման նախարարությանը եւ Սյունիքի մարզպետին, որպեսզի յուրաքանչյուրը իր կողմից արդեն հետամուտ լինի եւ աջակցություն ցուցաբերի այդ ծրագրի իրականացմանը։ Նախապատրաստական աշխատանքների ընթացքում նախաձեռնության հեղինակներն ակտիվ հանդիպումներ են ունեցել նաև միջազգային կառույցների, Եվրամիության պատվիրակության, Ավստրիական զարգացման գործակալության, Իրանի դեսպանի եւ մշակույթի կենտրոնի տնօրենի հետ, որոնք բոլորը շահագրգիռ հետաքրքրություն են ցուցաբերել ծրագրի հանդեպ։ Այժմ արդեն մշակույթների երկխոսությանը ծրագրի մեկնարկի համար տրամադրվել է 7 տարածք, որոնց թվում են Շվանիձորի մշակույթի տունը, նախկինում այստեղ գործող ուղղաթիռների սարքեր արտադրող գործարանը եւ եւս 5 լքված շենքեր, որոնք զբոսաշրջային մեծ գրավչություն ունեն։ Նկատի ունենալով, որ Մեղրին ճանաչվել է 2026-ի ԱՊՀ մշակութային մայրաքաղաք, ծրագրի մեկնարկը կտրվի արդեն այս տարի։ Քանի որ մենք գիտակցում ենք, որ այս նախագիծը կամ այս լայնածավալ ծրագիրը շատ մեծ ներդրումներ է պահանջում եւ մենք չենք կարող միանգամից այդ ողջ ծավալը ստանալ ներդրումների, մենք 26 թվականին մեկնարկում ենք պիլոտային ծրագիր, որը իրականացվելու է ԱՊՀ երկրների մշակութային մայրաքաղաքի շրջանակում եւ Շվանիձոր բնակավայրում մեկնարկելու է արդի արվեստի փառատոնը։ Արդի արվեստի փառատոնին զուգահեռ կինոյի հիմնադրամի հետ գործակցությամբ այս տարի Շվանիձորում կանցկացվի նաև Շվանիձոր վավերագրական ֆիլմերի փառատոնը եւ համախմբելով հանրապետական եւ միջազգային փառատոների ներուժը Շվանիձորը կվերածեն արվեստագետների հավաքատեղիի, նպաստելով նաև ապակենտրոնացման քաղաքականությանը։ Որպեսզի ամեն բան չկենտրոնանա մայրաքաղաքում, երիտասարդների զբաղվածության խնդիրը լուծվի, կանանց ներգրավվածությունը, այսինքն փորձում ենք սոցիալական բոլոր խնդիրները, որոնք առկա են այսօր բնակավայրերում եւ մայրաքաղաքից դուրս, մի նախագծի շրջանակում կյանքի կոչել եւ նոր շունչ հաղորդել այդ բնակավայրին։ Ծրագրի հեղինակները վստահ են, որ Շվանիձորի անկրկնելի պատմամշակութային դիմագիծը, բացառիկ դիրքն ու մարդկային ներուժն այն ինքնաբավ մշակութային հանգույցի վերածելու լավագույն երաշխիքներն են։ Նունե Ալեքսանյան, Արտակ Գևորգյան, լուրեր։